Աֆրիկյան ֆուտբոլում մեծ սկանդալ է բռնկվել այն բանից հետո, երբ Աֆրիկյան ֆուտբոլի կոնֆեդերացիան որոշում է կայացրել զրկել Սենեգալին 2025 թվականի Աֆրիկայի ազգերի գավաթի տիտղոսից և այն շնորհել Մարոկկոյի հավաքականին։ Եզրափակչում Սենեգալը հաղթել էր 1-0 հաշվով, սակայն հանդիպման ընթացքում լարված իրավիճակ էր ստեղծվել, երբ մրցավարի որոշմամբ վերջին րոպեներին նշանակվել էր 11 մետրանոց հարված Մարոկկոյի օգտին։ Սենեգալի ֆուտբոլիստներն ի նշան բողոքի լքել էին խաղադաշտը։ Թեև թիմը վերադարձել էր 17 րոպե անց և հանդիպումը շարունակվել էր, ՔЭＦ-ը հետագայում որոշել է, որ այդ քայլը համարվում է կանոնների խախտում։ Արդյունքում Սենեգալի հավաքականին գրանցվել է տեխնիկական պարտություն 3-0 հաշվով։ Սենեգալի իշխանությունները պահանջել են անկախ միջազգային հետաքննություն, նշելով, որ որոշումն անօրինական և խորապես անարդար է։ Այս սկանդալն արդեն իսկ լուրջ հարված է հասցրել աֆրիկյան ֆուտբոլի հեղինակությանը և կարող է երկարաժամկետ ազդեցություն ունենալ մրցաշարի վստահության վրա։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։